Զանգեցի, արդյոք ձերքի վրա չպատասխանեց իմ զանգին։ Այդ ընթացքում որոշեցի գնալ իրեն մոտ, բան ունեի հարցնելու։ Երբ տեսա դուռը հեռվից փակը, ես ինքս զարմացա, որ ցերեկի դուռը հնարավոր չէ փակ լիներ։ Բարձրաձայն արփիկ-արփիկ էի կանչում, այդ ընթացքում միջև դռանը մոտենալս դուռը բացվել, ինձ հարված է, չգիտեմ այդ ընթացքում ընկել եմ, չեմ ընկել այդ պահին, ու ինքը փախավ։ Այդ ընթացքում արփիկը ներսից գոռաց, որ մեքենա կա համարը վերցրու։ Ինչ մեքենա էր, հասցրեցի գոնե համարը վերցնել։ Համարը հասցրեցի վերցնել, գույն եմ տեսել, տաքսի սերվիզի անվանումն էր գրված, փորձում էի մտնել Հայկոս, դուռը փակ է։ Ես ձեռքս մեկնեցի դուռը բացել, ու ինքը ավելի շուտ բացեց ու ինձ հարվածեց։ Թեմա ինչ-որ ոնց է հարվածել, մեկ անգամ եթե երկուսել ընկել եմ, չեմ ընկել, այդ պահին չեմ հիշում։ Արդյոք ձեռքերը կապած էր, քանդում էր ինքն իրա ձեռքերը, ամբողջությամբ արյան մեջ էր, շորերը արյան մեջ էր, դեմքը անմիջապես ուռել էր, աչքը փակվել։ Դուրս եկել պոչտայից, դեռ աղբյուր կա էլի ջուր վերցնելու, ու հետ եկա տեսա այդ մոտ դրանս մոտ մի հատ տղայ է կանգնած, ու ինքը բան արեց, ասեց ես ինչ ես անում ստեղ, ու քաշեց ինքը ինձ ներս, հակեց, ու բան արեց, սկոճով սկսեց փաթաթել բերանս, ու սկսեց հարվածել։ Այդ ժամանակ ես էլ ասում եմ, այդ ժամանակ ես ոնց պաշտպանում էլի, մտածում եմ դե ինչ այնշի, ինքը մի անգամ եկել էր իմ մոտ մի 10 օր առաջ թերթ առնելու համար, ինքը թե եկել էր, որ թերթ վերցներ, բայց դե որ անծանոթեր հարցրեցի, որ դու մեր կողմերի չես, ես կողմերի ինչ գործ ունես, բա մորաքուցես տուն եմ եկել, ասում աստեղ, ու տենց էլ բանա, դե անդհատ խփում էր, բա փողերը դուր, փողերը դուր, ես էլ ասում ստեղ ինչ փող կա, բայց դե փողի տեղն էր որտեղ կա, ինքը երբ բացեց նայեց իր, որտեղ փող չկա դարակում, բանի բարձակի միջից գումար է հանել, մի հատ 21 դոլար երևի, 7000 դրամ, դրա հեռախոսել է տարել, հա, հետո ինքը հետ չէր փակել, ինքը դուրը դեպ կողպեկ կա հետևի կողմից, կողպեկը փակված էր, ինքը դեպ փակել, որ մտավ ներս, հետո ժամանակ Սվետան, որ Մուշականի գյուղապետն է, ինքը նրանից արփի գորալու գալիս է մոտ, Կայսայի մոտ արփիկ, արփիկ ու հեռախոսի զանգերը չեմ պատասխանել, ապա հեռախոսի երևի կվերցրած է եղել։ Որս հետան գորալու ես, ուր ես բան, սենց Կայսայի մոտ, դեմա դուրս փակա։ Այդ ժամանակ ինքը որ ես հետ այդ արդեն դեմա որ գալիս է, ինքը ստիպած ինձ թողել, որ բան անել, էլի փախտել, ու ժամանակ Սվետան հենց իրա դեմա դուրս գալիս, ինքը մի հատ էլ թափում էր ինձ վախապում, որ իրա քիթներ հետա կոտրված կա։ Ուտենց մենակ ես նկատեցի, որ այն հեռու մի հատ տաքսի մեքենա կար կանգնած, ես Սվետանա Սվետին ինքն մեքենայով է, դու ավել լավա մի հատ շուտ համարը վերցրու էլի։ Էլ տենց Սվետան համար վերցնում է, որ զանգում է մեր կենտրոն Հայփոստի ղեկավարության, որ սենց դեպք ա եղել, իրանք ասի դե ու զանգի բան, ոստիկանություն, մինչև մենք կգանք կհասնենք։ Իսկ հիմա ոնց եք զգում ձեզ, բժիշկը հետազոտել ա։ Հետազոտել ա, հա, ասեց կքետ կաված ոչ մի բան չկա, ստեղ մի քիչ արյունը այդի վրա հավատված բան է, ասում է ընթացքում կանցնեմ, առանց դիմակ է, հա, դես մի անգամ էլ էի տեսել, հետո էլ մեր ոստիկաններն էլ նկարագրեցի ոնց ինչ, ու իրանք շատ լավ ապրեց, շնորհակալություն եմ հայտնում էլի ոստիկաններին, որ սենց կարճ ժամանակ մի քանի օպերատիվ ձևով աշխատեցին, ճիշտ կարճ ժամանակը ես զարմացա էլի, որ այսքան արագ ձևով իրանք գտան, ներերեպ ոստիկաններ շնորհակալություն անձամբ շատ շատ